Խնդիրներ կարող են առաջանալ նախ, ես նշեցի, Ղուկասյանին բանտարկելու հետ կապված իշխանությունների կողմից, երկրորդը արդեն իրենց վեճերի հետ կապված կամ քաղաքում ինչ-որ որոշման, որ պետք է, ասենք, մեծամասնություն ձայների, եւ այստեղ իհարկե իշխանություններին չենք կարող չմեղադրել, որովհետեւ եթե մենք ուղղակի մեղադրում ենք ապօրինի գույք ունենալու մեջ, թողնում ենք, որ այդ մարդիկ հասնեն ընտրությունների եւ ասում ենք՝ դուք ապօրինի գույք ունեք եւ կաշառք եք բաժանում, մենք որպես քաղաքագետ կամ ուրեմն վերլուծաբան ոչինչ չենք կարող անել, իշխանությունը պետք է աներ։ Դրա համար հավասարապես ես նաև այսօրվա իշխանություններին եմ քննադատում, որ այո, բոլորս էլ գիտենք իրենք ով են, բայց ինչու են հասել այդտեղ, ինչու է պետք ձերբակալել մեկ օր առաջ, ոչ թե չթողնել, որ մասնակցեն, եւ օրենքի շրջանակներում այստեղ ոչ մեկ չի ասում ապօրինաբար զրկեք, ասենք, ընտրվելու իրավունքից, բայց եթե դուք մեղադրում եք ծայրահեղ հանցագործությունների մեջ եւ այդ մարդիկ թեկնածություն են դնում, նախ դա Կենտրոնական ընտրական հանձնաժողովին պետք է հարցեր ուղղենք եւ երկրորդը Հայաստանի իրավապահ մարմիններին։